Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Մենք շարունակում ենք ուղիղ եթերում ամփոփել կարևոր զարգացումները կեսօրից առաջ եւ հետո, այս պահին առադառնանք մեր հաջորդ կարևոր թեմային։ Այսպես, Հայաստանի եւ Ռուսաստանի դաշնակցային հարաբերությունն այսօր փորձության է ենթարկվում, հայտարարում է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, ասելով, թե փորձության ենթարկողն արևմուտքն է։ Այս հայտարարությունը հնչում է Սանկտ Պետերբուրգում այս ամսվա ավարտին սպասվող ԱՊՀ երկրների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպան ընթարաջ։ Կառավարությունն առայժմ չի հստակեցնում, թե արդյոք դրան կմասնակցի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը մինչ այդ բոյկոտել էր ՀԱՊԿ-ի ու ԱՊՀ-ի պաշտոնական հավաքները։ Իսկ Մոսկվայում երեք անցկացված ԱՊՀ պետությունների կառավարության ղեկավարների նիստին Հայաստանից մասնակցել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, նախորդին ի դեպ Նիկոլ Փաշինյանն էր մեկնել։ Իսկ ինչպիսի խորք ունեն ընդհանրապես հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները, ճգնաժամային ինչ դրսևորումներ են ունեցել այս ընթացքում, թեման կամփոփեմ քիչ անց։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունը փորձության ենթարկելու որևէ հիմք ստեղծել առաջին հերթին հենց Ռուսաստանը իր քաղաքականությամբ։ Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հարաբերության ճգնաժամային դրսևորումները սկսել են բոլորովին ոչ 2020 թվականին, այլ 2004-5 թվականներից։ Պարզապես դրանք ծլարձակումներ են եղել, որոնք որոքվել են Ադրբեջանի հետ Ռուսաստանի ռազմավարական գործակցության մասին ստորագրվող փաստաթղթերով։ Դրան զուգահեռ Ռուսաստանը ոչ թե փորձում էր որակապես փոխել Հայաստանի հետ հարաբերությունը, այլ Հայաստանի հետ շարունակում էր խոսել վերադասի, վերակացուի դիրքից, համարելով, որ Հայաստանը պետք է բավարարվի լոկ նրանով, որ Ռուսաստանը առնվազն թույլ չի տա Ադրբեջանին հարձակվել։ Իհարկե, միամտություն կլիներ Ռուսաստանից պահանջել հրաժարվել Ադրբեջանի հանդեպ ռազմավարական դիտանկյունից, բայց այդ դիտանկյունը պահանջում էր գնալ Հայաստանի հետ առնվազն հարաբերության մոդելի և փիլիսոփայության արդիականացման, որպեսզի Ադրբեջանի հետ հարաբերությունը չդառնար Հայաստանի հետ հարաբերության անաղթահարելի փորձություն։ Ռուսաստանը դա չարեց, ցուցաբերելով իր համար ավանդական մտածողություն եւ մոտեցումներ, ինչը ժամանակի ընթացքում ավելի խորացնում ու անխուսափելի էր դարձնում հայ-ռուսական քաղաքական հարաբերության ճգնաժամը։ Հայաստանը մշտապես փորձել է թույլ չտալ խորացում, հարթել անկյունները, սակայն այդ փորձերը դիտվել են ոչ թե ճգնաժամից խուսափելու ջանք, այլ Հայաստանի պարտավորություն։ Եվ բնական է, որ Ռուսաստանի աշխարհաքաղաքական որևէ մրցակից պետք է փորձեր օգտվել այդ իրողությունից, չփորձելը կլիներ տգիտություն։ Բայց այդ հնարավորությունը որևէ մեկին տվել է հենց ինքը Ռուսաստանը, եւս մեկ անգամ կրկնում ենք, եւ Լավրովը չպետք է բողոքի որևէ մեկից, իրենից, իր ղեկավարած գերատեսչությունից, ռուսական քաղաքական վերնախավից բացի, որոնք չեն կարողացել դուրս գալ ավանդական մահակային մտածողությունից, եւ նույն ժամանակ նաեւ մտել են տարբեր անձնական բիզնես գործարքների մեջ ադրբեջանական վերնախավի ներկայացուցիչների հետ, առաջացնելով ոչ միայն հայ-ռուսական հարաբերության ճգնաժամ եւ փորձություն, այլ ընդհուպ ռուսական պետականության ճգնաժամ։ Ի վերջո նաեւ հենց այդտեղ է ուկրաինական պատերազմի մոտիվներից մեկը, այդ ներքին ճգնաժամի հաղթահարման համար արտաքին ուժեղ խթան ստեղծելը։ Այս հետաքրքիր թեմայի շուրջ այս պահին զրուցելու եմ մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թադևոսյան, շնորհակալ եմ, որ եկաք մեր տաղավար։ Սկսելու ենք Լավրովի հայտարարությունից։ Հայաստանի եւ Ռուսաստանի դաշնակցային հարաբերությունն այսօր փորձության է ենթարկվում, ասել է Լավրովը, նշելով, թե փորձության ենթարկողը արևմուտքն է։ Ճիշտ ասած, դա իհարկե ավանդական կարծիքն է Ռուսաստանի, եւ ես կարծում եմ, որ իրենք երբեք էլ երևի թե չեն փոխի այդ կարծիքը, քանի դեռ Ռուսաստանում մտայնության ձևավորողը էլիտաների այդ սերունդն է, եւ դա ավելի շատ սեփական դիրքի եւ ընկալման խնդիր է։ Նույն մոտապես նույն միտքը տարբեր ձևակերպմամբ անդադ մենք լսում ենք, այսօր նաև նման միտքը հայտնել նաև Ռուսաստանի նախագահը Պուտինը, որը մոտապես այսպիսի մի ձևակերպում տվեց, որ Ռուսաստանը կամ կլինի ինքնիշխան կայսրություն, ձերժավաբառը օգտագործեց ինքը,
cam ce linie întâlnăpes. Așa gidec să măștăpes regele Rusastani tîrcodoșume. Nu măștăpes aslov, amenai depes Petros Arachinits heto ձևավորված ավանդույթի հետ շրջանում, քանի որ Ռուսաստանը ինքը իրեն փորձում է միշտ ընկալել, ներկայացնել որպես քաղաքակրթական բևեր առաջին հերթին, բայց այստեղ մի խնդիր կա, որ իրենք իրականում կրկնօրինակում են արևմտյան քաղաքակրթությունը, բայց միևնույն ժամանակ դիմադրում են նաև դրան, որ իրենք այդ քաղաքակրթության մի մասն են, եվ այդ դիմադրությունից առաջանում է այս կոնֆլիկտը, այսինքն այն, որ Ռուսաստանը խոսում է արևմուտքի, այսպես ասած, որպես իրեն համարյա թե թշնամի բևեր, դա իրականում գալիս է հենց քաղաքակրթական առումով Ռուսաստանի դիրքավորումից. Եթե այս խնդիրը չհասկացվի Ռուսաստանում, այսինքն այնտեղ հասկացվում է շատ շատ ինտելեկտուալ վերնախավերի կողմից, եւ այս հարցերը քննարկվում են, բայց ցավոք սրտի այդ վերնախավերը իրենք քաղաքական որոշումների կայացման վրա ազդեցություն չունեն, որովհետև գործող ավտորիտար համակարգը աստիճանաբար երկիրը ավտորիտարիզմի ստանում է դեպի տոտալիտարիզմ, այսինքն դա մոտավորապես այն համակարգն է մտածողության, ինչ որ խորհրդային միության շրջանում էր առանց կոմունիստական կուսակցության, այսինքն բոլորը պարտավոր են մտածել մեկ ձևով, և ցանկացած այլ ձևի մտածելու հնարավորություն այնտեղ բացառված է տարբեր տեսակի պատիժների մեխանիզմներով, սկսած բախարակումից, ամենաթույլ ձևը, ընդհուպ մինչև այնպիսի պայմաններ ստեղծելը, որ նման մտածող մարդիկ փախնեն երկրից։ Հիմա ըստ էության այս ամեն ինչը մեզ համար միգուցե միևնույն կլիներ, եթե ուղղակիորեն մեր անվտանգության խնդիրների չանդադառնալ, որովհետև մենք միևնույն է այստեղ շատ հետաքրքիր է, թե ինչպես են մեզ ընկալում այս ձև մտածող ռուսները, հա՞, այստեղ միայն Ռուսաստանի քաղաքականության խնդիրը չէ, այլ մտածողության էլի խնդիրը, թե ինչպես են ընկալում մեզ։ Վերջերս մի այդպիսի դիպված եղավ, երբ որ մի ռուս, այսպես ասած, իրեն դեմոկրատ ներկայացնող մի ինտելեկտուալ, այդպես մի արտահայտության մեջ ասես դե Երևանի պես պրովինցիալ տարածքներում հնարավոր չի, ինչ-որ մի բանի մասին է խոսում, հիմա շատ կոնկրետ չեմ հիշում, բայց կարծեմ մշակույթի հետ կապված մի բան է, ու պարզվեց, որ ինքը բանից է, Մոսկվայից է, և խոսակցության մեջ, երբ որ Մոսկվան որպես նույնպես պրովինցիա ես նշեցի, իրեն շատ տարօրինակ թվաց, ինքը ոչ թե վիրավորվեց, այլ անկեղծ զարմացավ, որ կարելի է այդպես մտածել, բայց իրականում և Մոսկվան, և Սանկտպետերբուրգը, և Ռուսաստանը ընդհանրապես նույնպես պրովինցիա են իրենք, և այստեղ պրոբլեմը այն է, որ այդ արևմուտքի պրովինցիան, որը իրեն երևակայում է որպես քաղաքակրթական առանձին բևեր, փորձում է արգելակել մեր հայերիս ու Հայաստանի պետության անմիջական և ուղղակի հաղորդակցման հնարավորությունը քաղաքակրթական կենտրոնների հետ, և իր միջնորդությամբ է ձգտում դա անել, այսինքն ինքը իրեն դիտարկում է որպես մետրոպոլիա, որտեղից որ մշակույթը պետք է տարածվի իրենց պատկերացրած պրովինցիայում, ես պատահական չի, որ այդ ինտելեկտուալ, ինտելիգենտ մարդուն, նո, չգիտեմ ինչպես կարելի է դրանց անվանել, հա, իրանց բառապաշարով իրենք ինտելիգենտներ են, որտեղ ինտելեկտուալ մի քիչ դժվար է այդ մարդուն ասել, որտեղ այդ տիպի մարդիկ ինտելեկտուալ չեն կարող կոչվել, որտեղ ինտելեկտուալ դա ազատ մտածող մարդն է, հա, ազատ դատող, իսկ ինքը ինտելիգենտ է, որը ռուսական կլասիկ իմաստով, որտեղ ինտելիգենտը տիրաժավորում է կայսրության այդ դիսկուրսը, մտածողությունը, այնպես որ մեր խնդիրը այստեղ շատ բարդ է, ես շատ մեծ վտանգներ եմ տեսնում, և միակ հույսը այն է, որ ընդհանուր գործընթացները այնպես դասավորվեն, որտեղ մենք ցավոք սրտի այդ գործընթացների մեծ տերությունների հարաբերությունները կարգավորող գործընթացների վրա շատ թույլ ազդեցություն ունենք, համարյա թե չունենք,
Եվ մեր հույսը այն է, որ այդ գործընթացները այնպես դասավորեն, որ մենք կարողանանք այդ բարենպաստ իրավիճակում մեր համար ավել ամենից, այսպես ասած, շահեկան դիրքավորում ընտրենք այս բախումնային հարաբերությունների մեջ։ Պարոն Թադևոսյան, մի նախնական տպավորություն կար վերջին շրջանում, որ Ռուսաստանը տեսնելով Հայաստանի լավ-վատ ինքնիշխան որոշակի քայլերը, պետք է որ կամ ենթադրում էր, որ պետք է վերանայեր օրինակ Հայաստանի հետ հարաբերությունները կամ մոտեցումները այս կամ այն փուլում, այս կամ այն շերտում եւ այլն, բայց փաստացի վերադառնալով ձեր մեջբերած Պուտինի այդ հայտարարությանը, որի տողատակերից մեկը դուք ի դեպ նշեցիք, ցույց է տալիս այն մասին, որ Ռուսաստանը նման պլաններ ընդհանրապես չունի վերաիմաստավորելու որևէ երկրի հետ հարաբերություն, այն էլ Հայաստանի հետ, որը մշտապես ընկալել է որպես գուբերնիա, ինչի մասին շատ ենք խոսել մենք այստեղ։ Դե գուբերնիա էլ չէ, էլի, լավագույն դեպքում։ Սեփական տարածք Հայաստանը իրենց համար։ Իրենք երբեք չեն կարողանում ընկալել Հայաստանը որպես առանձին պետություն։ Մեր անկախությունը իրենց համար շատ այդպես աննշան սիմվոլիկ մի բան է այդ մտածողության մեջ, էլի։ Ես առիթ ունենալով իրենց այդ տիպի մտածող շրջանակների հետ շատ տենց տհաճ հարաբերություններ ունենալու, ես հիմա էլ աշխատում եմ չունենալ որևէ հաղորդակցում նման մարդկանց հետ, կարող եմ ասել, որ իմ տպավորությունը հենց այն է, որ իրենք ուրիշ կետ չեն էլ կարողանում մտածել, հասկանում եք, պրոբլեմը դա է, և դա իրոք մտածողության խնդիր է, այսինքն մարդիկ, ովքեր որ մտածում են, որ գոյություն ունի միայն մեկ ճիշտ ձև, և այդ ճիշտ ձևը մտածողության միայն իրենց ձևն է, հիմա այդպիսին ռուսական վերնախավի մտածողություն ենք, պետք է դա նկատի ունենանք, և ազդել այդ մտածողության վրա, իհարկե, մենք մեր գիծը պետք է տանենք, և մի գուցե այդ բանը, փոփոխությունը, որը որ մենք պարտադրում ենք իրենց հաշվի նստել այդ փոփոխության հետ, իրենց ինչ-որ մի պահի կստիպի հաշվի նստել, որովհետև փորձը ցույց է տալիս, որ այն ժողովուրդները, ովքեր որ փորձում են փոխել իրենց իսկ մոտեցումը իրենց, այստեղ շատ կարևոր է հենց դա, ուրիշները նույնպես սկսում են հաշվի նստել քո մոտեցման փոփոխության հետ։ Ցավոք սրտի նախորդ 30 տարիների հայկական էլիտաները որևէ նման փորձ չեն արել, այսինքն իրենք իրենց մոտեցմամբ ամբողջությամբ ցուցադրել են Ռուսաստանի և այդպես մտածող ռուսների մտածողության ճշմարտացիությունը, իրենք էլ են այդ դիսկուրսի մեջ, և ավելին ասեմ, այսօր Ռուսաստանում ապրող հայերի մեծամասնությունն է այդպես մտածում, որովհետև իրենք էլ են, այդ հայերն էլ են մտածում, որ Հայաստանը չի կարող ինքնուրույն պետություն լինել, Հայաստանը ավելի լավ է Ռուսաստանի կազմում, իր, այսպես ասած, հայերը զբաղվեն իրենց ընտանիքների, իրենց անհոգության մթնոլորտում զբաղվեն իրենց ընտանիքների ու իրենց ավանդական, ինչ-որ սենց կիսատ պռատ պատկերացումներն են նաև ավանդականության մասին, բայց ինչ-որ մի ավանդականություն, ինչպես իրենք պատկերացնում են, դրա վերականգնման մասին։ Հիմա այս մտածողությունը շատ կարևոր է, որ հենց մեր ներսում է փոխվում, և այս փոփոխությունը ինչ-որ մի պահի, հասկանում եք, կարող է ձևավորել դիմացինի մոտ ընկալման փոփոխություն, որովհետև էլի եմ ասում, ինչպես դու ինքդ ես քեզ ընկալում և դիրքավորում, այնպես էլ մյուսները քեզ ընդունում են։ Հիմա առաջին անգամ մեր մոտ պրոցեսը տեղի ունենում անկախության շրջանում, և դա տեղի ունենում ոչ թե շնորհիվ էլիտաների փոփոխության, էլիտաների փոփոխություն նույնպես տեղի ունեցել, բայց այդ էլիտաների փոփոխությունը Հայաստանի ներսում արդյունք է ընդհանուր առմամբ սերնդի փոփոխության և սերնդի մտածողության փոփոխության։ Մենք առիթներ ունեցել ենք խոսել այս մասին, որ այն սերունդը, որը
Esot galis e miseden, vod voșmea in căciță în velho, tain miuțiun. Ai naiv, id, mica vaidum, șat, aveli șat, martiken, ofket, cenț în velet. Este naiv voște, araci sedun, nevodă ciță în velho, tain miuțiun. Ai ne gorțun în sedun de, ofket, în velen, ied cu hazara cannerin. Ai sincan, motaura pes, anțele mota stadi, e bava canin, tulațața e rel, e fuiden ca sunațele, e ceapa stadi, e chel, arten et. Tipi în calum nede așcat haiați cain. Iden sama de artenți țagalien. E tipi nasălă vieți nucatine totalitat bnuitivă. Ete in ceea da care vot. E se din anvanul în ghet pemen ecrani sedun. Da sim când sedun do vot haceahe te recuțiune e patche dațiune de ecrana in bnuitien. Iscă ecrana in bnuiti patche dațiune de bazma tipen, այսինքն ինքը պետք է ունենա ընտրության հնարավորություն. Շատ հետաքրքիր է, հիմա մենք իրականացնում ենք մի հետազոտություն, որը կապված է իհարկե սովորելու խնդրի հետ, բայց այստեղ երբ որ մենք խորացված հարցազրույցների մեթոդով տարբեր սերնդի մարդկանց հետ ենք այս թեմայով խոսում, Eiakan tarbeducune nakatvun, tasnavecic ksanik tarekanneri patke racuneri. Meci, uite, iden koordinat knadatumen krtakan hamakat kmed, hens en pacharra, vodet krtakan hamakat k iden stalise jezda kacuneri. Iskiden antadumen tarbet tesaki banet, tesanjutet, asenk nuin napalioni arshavanki masin. Aia, e evident că tarbet njutet leselo. Կամ կարդալով ստեղծում են սեփական եզրակացություններ են ստեղծում։ Ի դեպ ասեմ, այս բաժմաչարչատ քննարկումը պատմության 7-րդ դասարանի շուրջ, որտեղ որ տեսնում են մենակ թերությունները, իհարկե այնտեղ կան փաստագրական խնդիրներ, որոնք որ բնական է որ պետք է հաղթահարեն, բայց այդ ամեն ինչի հետ միասին մարդիկ չեն ուզում տեսնեն այն մոտեցման փոփոխությունը, որը որ այսօրվա պահանջ է, եթե մենք չփոխենք մեր ուսուցման մեթոդները, դե մենք ընդհանրապես այս սերնդի հետ շատ այդպես ասեմ կատակ չէ հարաբերվելը, հա, իրենց պահանջները շատ բարձր են, եւ այստեղ ինչ եմ ես սա կարևորում, որովհետեւ հենց այս նոր սերունդը, որը որ եկել է եւ ինքը ունի չի ընդունում այդ մտածողության միագծությունը, շատ դեպքերում մերժում է դա, ինքը չի կարող իր հետ գործ ունենալը արդեն շատ բարդ է։ Սա Ռուսաստան չի, որ բան է, էլի իրենց ռեժիմը հաստատեն մի քանի 100,000 կամ մի միլիոնի չափ տարբեր մտածող մարդկանց երկրից այնպես անեն, որ փախնեն ու իրենք իրենցով ապրեն, այստեղ մի քիչ ուրիշ վիճակ է, հա։ Դեպ այդ հայոց պատմության դասագրքերի հետ կապված նաև շատ հետաքրքիր էր այն դիտանկյունը, որ ընդհանրապես հայ գրականություն եւալ են այսքան այն դասագրքերը ավանդական, որով մենք ենք, հա, ուսուցանել դպրոցական տարիներին, միշտ գրված են եղել կամ դիտանկյունը եղել է կրեմլյան, այսինքն դա արտացոլել հենց այդ դիտանկյունը, եւ հիմա եկել է մի պա, որ մենք դրանից դուրս ենք նայում կամ այլ տեսանկյունից ենք նայում այդ դասագրքերին, եւ դա էլ նաեւ որ առաջացնում է նաեւ հակադրություն այս այն։ Նայեք, մարդիկ սովոր են, որ պետք է ուսուցումը լինի մի քիչ այսպես ասեմ, ավտոդիտար, այսինքն ինչ որ մի կարծիք պետք է լինի, որ բոլորն ընդունում են, եւ այդ դասագիտը պետք է այդ կարծիքը ոնց որ ասած պարտադրի երեխային, բայց ես եմ ասում, իմ փորձից եմ ասում, հենց երեք մի շատ հետաքրքիր հարցազրույց ենք անցկացել 17 տարեկան, ասենք երիտասարդի հետ, ով որ հենց այդ խնդիրը ինքն է մեզ բացատրում, թե ինչի այդպես չի կարելի անել, եւ ինքը ասում է, օրինակ այն ուսուցիչները, որոնք որ հետաքրքիր է, տեսեք այստեղ ուսուցիչների ես պատահական չէ, ասում էի 2000 ոչ միայն այն անկախության սերունդն է, որը 91-ից հետո է ծնվել, այլ նաեւ այն սերունդն է, որը 2000-ից հետո է ծնվել, հիմա ես որ օրինակը բերեմ, դուք կհասկանաք ինչի մասին է խոսքը, 17 տարեկան աշակերտը, տղան ասում է, որ իրեն ավելի են դուր գալիս 22-ից 25 տարեկան ուսուցիչները, քան 50-ից բարձրները, ասում եմ ինչու համար, ասում որովհետև իրենք, ասում օրինակ օրինակ բեր, ինչն է խնդիրը, ասում որովհետև գալիս է այդ դասատուն, ինքը արագ-արագ ինչ-որ բան է ասում, մենք լիքը բան չենք հասկանում կամ սխալ ենք հասկանում, ինքը անցնում է առաջ,
Asume, իսկ ես մյուս ուսուցչի հետ, մենք ինքը ներկայացնում ենք մեզ տալիս է տարբերակներ, մենք այդ տարբերակները փորձում ենք քննարկել, եւ հետո այդ քննարկման արդյունքում մենք ինքնուրույն ենք կարողանում ինչ որ եզդահանգումների գալ եւ նյութը ավելի ենք մենք լավ մարսում։ Նախ մի քանի տեսանկյունի ենք ծանոթանում, այսինքն այստեղ տեսեք ինչն է խնդիրը, էլի ես ասում եմ, ես ասում եմ ես օրինակը ոչ թե կենտրոնանանք դասագրքերի խնդրի վրա հիմնական, այլ հասկանանք թե ինչա տեղնում սերնդի սերնդափոխության ընթացքում, հենց սերնդափոխությունը հենց սա է, եւ որ նոր սերնդին արդեն ուսուցանում է ոչ թե այն սերնդը, որը որ սովետականից է եկել, այլ արդեն մի սերնդ, որը որ ինքն էլ սովետական չի, եւ սա շատ էական բան է, հասկանեք, սա էական խնդիր է, գործոն է, որի հետ մենք չենք կարող հաշվի չնստել, այսինքն մեր հասարակությունը փոխվում է դեպի լավը, մեր երիտասարդության մտածողությունն է փոխվում, ես միգուցե շատ օպտիմիստական ինչ-որ բաներ եմ ասում, այդ մենք զուգահեռ կարող ենք շատ բացասական բաներ էլ տեսնել, բայց համենայն դեպս չտեսնել այս փոփոխությունը մենք չենք կարող, եւ այս փոփոխությունը ուզում ասել, որ ինքը նաեւ այն հիմնարար պատճառներից է, որը կարող է արտաքին, այսպես ասած, խոշոր խաղացողների վերաբերմունքը փոխի նաեւ մեզ, որովհետեւ այդ մտածողության եւ այդ սերնդի փոփոխությունն է, որ մեզ մեր դիրքն է փոխում նաեւ այսօր աշխարհում, թեկուզ իրենից շատ ավելի ուժեղ եւ շատ ավելի մեծ, ասենք, դերակատարների հետ հարաբերություններում։ Դուք ոշակի ակնարկ արեցիք, պարոն Թադևոսյան, որ շատ ցավալի է նաեւ այն, որ դրան ներքին դիմադրություն կա այսօր եւ բավական կոշտ, հա։ Դա արտաքին նաեւ ազդակներով թելադրված դիմադրություն է, թե նաեւ ունենալով ներքին այդ խորթային։ Գիտեք, ես այդքան չէի ուզի բացարձականացնել արտաքին ազդեցությունը, այստեղ մի քանի բան է գործում, հա, ասենք, եւ ես չեմ ուզի մտնել դավադրապաշտության դաշտ, որովհետեւ ինչը ես գիտնական եմ եւ կարող եմ զուտ խոսել այն բաների մասին, որոնք ես ունեմ փաստեր, հա։ Ես հիմա չեմ կարող ասել, այդպես արտաքին ազդեցությունն է, որ այդ եկել հասել են թուք մինչև դասագրքերի ոլորտ, չէ, այստեղ եթե մենք դասագրքերի մասն ենք խոսում, կան շատ օբյեկտիվ քննադատողներ, որոնք որ իրոք գտել են բացասական բաներ, ասենք, օրինակ, խոսքը հենց ուղարտուի թեմայով այնտեղ մի քննադատություն կա, չէ, դա շատ օբյեկտիվ քննադատություն է, մարդիկ ճիշտ են ասում, փաստը, ասենք, պետք է բան անել, էլի, երբ որ դասագիտք են գտնում, պետք է շատ ավելի մանրա խնդրեն եւ այլն, բայց որ այս ժամանակտե որ ասում են ապազգային է այդ ամենը, այո, բայց երբ որ գալիս է այդ դիսկուրսը, ասենք, տեսեք, այդտեղ արդեն մտածողության խնդիրն է շատ ավելի ուժեղ, քան ինչ որ արտաքին ազդեցությունների, չնայած այդ գործոնի չի կարելի բացառել, որտեղ մենք գիտենք, թե ինչքան ուժեղ է այսօր գործակալական ցանցերը Հայաստանում, ամենուր կարելի է ինչ որ այդպես բաներ հանդիպել այդպիսի ինչ-որ բաների, չէ, դրսևորումների, հա, բայց նայեք, օրինակ, շատ հետաքրքիր է, ես հետևում եմ այդ քննարկումներին, ասենք, օրինակ, բերում են օրինակներ, թե ինչպես նույն պատմության դասագրքերում բազմաթիվ են, այսպես ասած, համարյա այն բառացիորեն այնպիսի տեքստերը, ինչպեսին, որ օրինակ ես աշակերտ ժամանակ անցել եմ սովետական դպրոցում, այնտեղ այսպիսի արտահայտություն կա բոլոր պատմության դասատուները, ես սկսած, չգիտեմ, 6-7-8 դասանից մինչև համալսարանում իմ դասախոսները այդ արտահայտությունը անում են, որ Գերմանիան ուխտադրուժ կերպով հարձակվեց սովետական միության վրա, այս նոր դասագրքերում, այս նախորդ այս տարիների, չէ, ընդամենը ուխտադրուժ բառն է հանած, ոչ ոք, տեսեք, ինչի է կարևոր տարբեր տեսանկյունների քննարկում, որովհետև կա տեսանկյուն, որ խորհրդային միություն եւ Գերմանիան միասին են, չէ, օրինակ այդ վկայությունը բերել է քննարկողներից մեկը, եւ որ բանում սոցիալական ցանցերում այս խնդիրը քննարկում է, եւ կան շատ տարբեր տեսանկյուններ, հիմա ասենք, ինչի է կարևոր տեսանկյունների բազմազանությունը ուսուցման պրոցեսում, հա, որ որպեսի նման, ասենք, սովետական իներցիաները մենք կարողանանք հաղթահարել, որովհետև դրանց հաղթահարման ամենակարևոր տարածքը դա կրթական տարածքներն են, կրթական հաստատություններն են եւ կրթական հարթակներն են, հիմա այդ կրթական հարթակներում են ձևավորվում մտածողությունները, մտածողության ուղղությունները, հիմնական թեմաներն ու հիմնական պատումները, նարատիվները, հա, եւ այս առումով շատ կարեւոր է, որ իրոք այդ ամենի փոփոխման հիմքում մեթոդն է,
Ha? Եվ մեթոդի փոփոխությունը չափազանց էական է, եւ այստեղ ինչի՞ է դա էական։ Տեսեք, մենք թվում է թե զուտ նեղ կրթական խնդրի ենք այս պահին առնչվում, բայց այդ նեղ կրթական խնդրի չի, սա մեծ քաղաքական խնդիր է դառնում։ Եթե դու դա պրոյեկտում ես արդեն այսօրվա աշխարհակաղակական պրոցեսների ու այդ պրոցեսներում քո դիրքորոշման փոփոխության վրա։ Դե այս համատեքստում, պարոն Թադևոսյան, վստահ եմ դուք եք եք հանդիպել այն քննարկումները, որ փորձում են այս նոր սերնդին, որի մասին բավական դրական դուք խոսում եք, ապազգային դարձնել, այսինքն այսպես հեռացնել, հա, ազգային այդ արժեքներից եւ այլն եւ այլն։ Ընդհուպ գնահատականներ կան, ես չեմ ուզում այդ պիտակների մասին բարձրաձայնել մեր եթերից, բայց վստահ եմ դուք այդ քննարկումներին ծանոթ եք։ Որոշակի սուբյեկտիվ կամ օբյեկտիվ դրդապատճառներ կան, թե ոչ։ Այդ խնդիրը հետեւյալն է, ամբողջ խնդիրն է, թե մարդիկ, ովքեր խոսում են ազգայինից, իրենք ինչ են հասկանում ազգայինի տակ, հա։ Կա ազգայինի ընկալման երկու հիմնական, այսպես ասենք, ուղղություն այսօր Հայաստանում, մեկը դա այսպես ասած ազգայինը որպես համայնք պատկերացնելն է, որը որ մեզ հայերիս բավականին բնորոշ է, եւ ըստ էության դրա մոդելներից մեկն էլ ձևավորվել է հենց խորհրդային միության շրջանում, որովհետեւ խորհրդային միության տարածքում մենք չնայած ունեինք ինչ որ սենց կիսաանկախ, ինչ որ կիսաանկախ չէ, միութենական պետության, չէ, ինչ որ կարգավիճակ, բայց ըստ էության մենք Հայաստանում որպես համայնք էինք մեզ զգում։ Եվ իսկ ինչպիսի մշակույթ ունի համայնքը։ Համայնքը հիմնականում ունի բան, փակ մշակույթ, եւ իր մշակույթը ավելի շատ գերշկական բնույթի մշակույթ է, հա, գերշկական կամ նեղ թաղային։ Եվ համայնքը, համայնքային մտածողությունը ինքը, եթե չի համատեղվում եւ տեղադրվում պետական մտածողության հետ, այսինքն ազգպետություն մտածողության հետ, ինքը զարգացման ցանկացած քայլ դիտարկում է որպես վտանգ ուղված իր ինքնությանը։ Ես ուզում եմ ասել, որ այս տիպի մտածողությունը ինքը ունի պատմական ակունքներ մեզանում, այսինքն մենք երկար ժամանակ չունենալով պետություն, մեր ինքնությունը ձևավորվել է գոյատևման, ինքնապահպանման, այսպես ասած, մտայնության շուրջ, հա, բայց եթե մենք ուզում ենք իրոք որպես պետական ազգ լինել, իսկ ինչով է կարևոր պետական ազգ լինելը, որտեղ պետությունն է, որ պետությունն է, որ հնարավորություն է տալիս ազգին զարգանալ։ Նայեք, եթե մինչև հիմա աշխարհի զարգացման process-ները այսպիսի տեմպերով չեն ընթացել եւ մեզ հնարավոր է եղել որպես համայնք պահպանվել, գոյատևել Սփյուռքում եւ նաեւ խորհրդային միությունում, ասենք, հա, ինչ որ մեծ կայսրության կազմում, ապա այսօրվա գործընթացները այնպիսին են, որ ցույց է, եթե դուք այն Սփյուռքի հետ առնչվում եք, դուք տեսնում եք, որ այնտեղ առաջին իսկ սերնդից, հա, եթե այստեղից են գնացել, ել չեմ ասում հին գնացածները, իրենք արդեն բան են լինում, լուծվում են, զուլվում են, արդեն հայերեն չեն խոսում այդ երեխաները, հա, Հայաստանից գնացածների մասին է խոսքը, կապ չունի որ երկիրը, հա, այսինքն մենք տեսնում ենք, որ համայնքի ձևով ապրելը այլևս ապագա չի մեր ազգի համար, ուծացման տանող պրոցես, այո, եւ մենք այսօր պետք է հիմնադրենք, ուժեղացնենք մեր պետությունը եւ զարգացնենք ազգպետություն կոնցեպտը, իսկ ազգպետություն կոնցեպտի հիմքում ընկած է այն, որ դու որոշ զիջումներ պետք է անես համայնք ազգայի կոնցեպտից, որպեսզի դու կարողանաս որպես ազգպետություն կայանաս, բայց ինչու՞ն է ազգպետության առավելությունը, այստեղ այն է, որ քո ինքնության հիմքում դրվում է զարգացման, արդեն զարգացող ինքնություն ես դու դառնում, այսինքն փոփոխվող ինքնություն, եւ այսօր աշխարհում մրցունակ են այն ազգերը, ովքեր որ ունեն այդ փոփոխվող ինքնության կոնցեպտ, այլ ոչ թե գոյատևող ինքնության կոնցեպտ, այնպես որ մեր երկրում այսօրվա մեր իրավիճակում մենք տեսնում ենք բախումը եւ մրցակցությունը այս երկու կոնցեպտների։ Եվ ասեմ ձեզ, ազգ համայնք կոնցեպտը դատապարտված է զիջելու ազգ պետություն կոնցեպտի զարգացման, որովհետև մենք այլ երկ չունենք, կամ մենք կվերանանք, այսինքն աստիճանաբար որպես էթնոս մենք կձուլվենք սերնդափոխության ընթացքում, կորցնենք մեր լեզուն, կորցնենք մեր մշակույթը, որովհետև ավելի հզոր, ասենք ազդեցիկ լեզուներ կան, որ երիտասարդ ուղղակի գնում է լեզվով է սկսում շփվել,
Ate vida că şahede tânmen idan depet ugution. E depcum vodna esodvas piurkine pahpanan bana. Ha grava can nedismeke care vod ta eli petuciun unenarna. Vete iete araş piurki hamainkne demet cadogin iden iden snersun vedarta dervel. Eli masun vete men gorcuneng STP informațion global aşchari het. Apa esod inca ci cadog. Dramat men petca stercenk petuciun vod petca să nu ți meți spiurcă. E vin că zevet cât ni spiurkin naev vor pe hai pahelu. Ai sunt când neșa lu și întineruneg. Et pocări tasniu dari verș sanio dariți ecați hântineri cândman cândnar cum nediți dur. Stăream în hântine ne vor în vedea bevumen ner ca e va pagai harțeni, vor în țavă sărti carță că men porțumen et zedea sa și geanacne porțumen cândnar chiar mi în eli haiasc nu relov de pe anțiale ince înar avut și hajoc luțumnet di beril. Շնորհակալ եմ պարոն Թադևոսյան, հետաքրքիր խորքային, հա, այս արձանագրումների համար, մեր հեռուստադիտողներին էլ ես հիշեցնեմ, լսեցինք մշակութային մարդաբան Աղասի Թադևոսյանին, նախորդած երկու ժամերը տաղավարում աշխատեց Վալոդիա Մուշեղյանը, ես փորձեցի ամփոփել կարևոր զարգացումները կեսօրից առաջ եւ հետո, շարունակեք հետևել մեր ընթացքին։